Իրան-Հայաստան պետական սահմանն անցնելու փաստացի հնարավորություն է ստացել իրանական գազը։ Մեղրին առաջին կայունատերին է։ Երկու շաբթի առավոտյան սահմանակցությունը մասնավոր իրարանցում էր։ Իրան-Հայաստանը պատրաստվում էին գազանձի աշխատանքային մեկնարկին։ Սա երկկողմ տնտեսական ամենախոշոր ծրագրերից է, և այժմ նախատեսված 300-ից 400 միլիոն խորանարդ մետր գազի ներմուծումը նախատեսվում է հասցնել մինչև 2.5-տասնորդական միլիարդի։ Եվ այսպես Հայաստանը միանում է տարածաշրջանային գազամող խողովակաշարին։ Սա մեզ համար տնտեսական ամենատարբեր մարտահրավերներին հակազդելու և էներգետիկ անկախության ևս մեկ հնարավորություն է։ Վեց ժամ շարունակ չդադարող անձրևը նույնքան հետաձգեց գազատարի հանդիսավորվածումը և նույնքան ուշացրեց Իրանի նախագահին։ Մահմուդ Ահմադինեժադի ուղղաթիռը մեղրի չհասավ, սակայն շնորհակալ լինել ցանկացած եղանակի համար Իրանի նախագահի մտածումը բնության անակնկալներին խնդիրը կարգավորեց ավտոճանապարհի ընդրությամբ, և արդեն կեսօրին Հայաստանի նախագահի ուղեկցությամբ պաշտոնական պատվիրակությունը գազամուղի խորհրդանշական ջահի տարածքում էր։ Բնության անբարեհաճությունը Իրան-Հայաստան գազատարի թերևակի հասկացությունը ձայնի։ Հակասարի երկարանակալվածությունը ծրագրի վերաբերյալ չի խախվել, և համոզվածություն կա, որ գազատարը փոխգործակցության նոր հնարավորությունների սկիզբն է։ Շատ իր ավտապարտ ողորմածի բազմագուտացում, որ շնորհակալություն պատմական իրադարձություն է և անկասկած նոր էջեբացում հայ-իրանական հարաբերություններում։ Մեր հարաբերությունները ընդանում են կանոնակարգված, սիստեմատիկ կերպով, և մենք շնորհակալ ենք իրանական կողմին այս վերաբերմունքի համար։ Ընդամենը 15 տարի առաջ Մեղրիում մեր երկու պետությունները իրար կապող ոչ մի բան չկար, կար միայն մի քանի շարքով փշալ արեր, որոնք խորհրդանշում էին սովետական միության սահմանը։ Սա փաստ է, չկար այն կամուրջը, որտեղ ես իմ գործընկերոջ այսօր դիմավորեցի, և այդ կամուրջով այսօր անցած տարի օրինակ ավելի քան 600,000 տոննա բեռը փոխադրվել։ Իրանի նախագահի կարճատևայցի բովանդակությունը գոհացել է երկու կողմին, ներկայացրել են տնտեսական խոշոր ծրագրեր իրականացնելու հնարավորությունները, որոնցից մեկի իրականացման փաստաթղթերը իրենց ծրագրերն են Իրանի և Հայաստանի էներգետիկայի նախարարները։ Ծրագրի համաձայն Արաքս գետի վրա կառուցվելու և համատեղ շահագործվելու է նոր հիդրոէլեկտրակայան։ Փորձել տնտեսական այնպիսի ծրագրեր իրականացնել, որոնք մեր տնտեսությունները իրար կկապեն շատ ավելի լուրջ և ոչ միայն առևտրային ոլորտում, այլ նաև ենթակառուցվածքների առումով։ Սա հնարավորություն է տալիս ավելի լավ իրար հասկանալ, չանել քայլեր, որոնք բարեկամ երկիրը կարող է ինչ-որ տեղ վատ ընկալել կամ իրեն անվտանգության իբրև սպառնալիք դիտել, չափազանց կարևոր է զգայուն դաշտ չձևավորել մեր հարաբերությունները։ Մենք քննարկում ենք համագործակցության հեռանկարները գազի, նավթի, էներգետիկայի ռեսուրսների և ապրանքաշրջանառության ծավալները մեծացնել հեռանկարները։ Իմ այս կարճատև, սակայն բովանդակային դիտարկման ընթացքում խոսում ենք միայն երկու ժողովուրդների բարօրությանը նպաստող ծրագրերի, որոնք տարածաշրջանի կարիքության ու խաղաղության շահերից են տոկում։ Իրան-Հայաստան գազատարի նախագծի արժեքը 33 միլիոն դոլար է, խողովակի տրամագիծը 710 մմ։ Ես 100 գազարդ ավարտի երկրորդ խողովակաշարի կառուցումը և գազամուղի թողունակությունը բարձրանա, հայկական կողմում իրանական գազի տնտեսական օգուտն ավելի նկատելի կլինի։